Swan Lake գարեջը դատում։ Այստեղ սիրում են գարեջուրը։ Նրա համար նվագում են քաղաքի ամենահետաքրքիր երաժիշտները, աշխատում է լավագույն խոհարարը, կահույքն ու միջավայրն ընտրել են ամենահեղինակավոր դիզայներները։ Swan Lake գարեջը դատում, որտեղ գարեջուրը ապրում է։ Հասցե Տերյան Սայաթ նվագ աչմերուկ Կարապի լիճ ժամանցի համալիր։ Հեռախոս 096 35 10 00. Հետախույզի օրագիրը, հետախուզադիվերսիոն առաջին ջոկատի հիմնադիր և հրամանատար Վովա Վարդանովի հեղինակային հաղորդումը միայն լրատվական ռադիոյի եթերում։ Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ, եթերում է Հետախույզի օրագիրը, ես Վովա Վարդանովն եմ։ Այսօր տանկագին հյուր ունեմ, իմ ընկերն է Մարդիրոս Ժամկոչյան։ Իդեպ ես ազգանունով, քանի որ երբեք մարդկանց չեմ դիմել, ես քո ազգանունը ճիշտ եմ արտահայտել։ Ճիշտ է։ Բարև Մարդիրոս ջան։ Ողջույն։ Ուրեմն Մարդոն, Մարդիրոսը, ուրեմն բացի նրանից, որ պատերազմի ազատամարտի վետերանա, ինքը նաև ասալայի վետերանա։ Նաև միջև ասալա ստեղծվելը ինքը ռազմական շարժման վետերան է եղել։ Ես ցանկանայի զրուցենք այդ քո լիբանանյան մարտական, ասենք, գործունեությունից, ինչքան հնարավոր է իհարկե համապատակելով որոշ ինչ որ փաստեր, դու դեմ ես։ Դեմ չեմ, կարող եմ խոսել։ 70 թվականների սկզբին թեժացավ Լիբանանում ներքին իրավիճակը, քաղաքացիական պատերազմ 73-ին, հա, 75-ին, հա, այդ ժամանակվանից հայկական գյուղերի և հայկական թաղամասի Բեյրութում պաշտպանությունը վերցրեց իր վրա հայկական համայնքը։ Հայկական համայնքը պատրաստ էր նախորոք, որ միանգամից ստանձնեց այդ պարտականությունները, և բավարար, ես ասեմ, անբավարար չէ, հաստատ բավարար, իսկ հետագայում գերազանց կատարեց ինքնապաշտպանական խնդիրների լուծման գործը, թե այդ պատերազմի ընթացքում էր, արյունով էիք սովորում։ Ուրեմն մի քիչ հետ գնանք, պատմությունը, ինչպես հայերը այդտեղ հայտնվել են և ներքին քաղաքական բաներին մասնակցել են, չէ մասնակցել։ Ուրեմն ես ծնվել եմ 1958 թվականին, իմ ծնվածորս 58 թվականին ներքին խռովություններ էր եղել Լիբանանում։ Այդ ժամանակվանին հայերը զենքի դիրաբերդությունը բանը ստացել են, զենքի է չվելը, և գուսակցություններ, լինի հնչա, դաշնակ, ռանգավար, համայնավար, գամչեզո, բոլորն ունեցել են զենք, զինամթերք, դունը բահված, այդ ժամանակվանից, և եղբայրական սպանությունները կատարվել։ Քանի գուսակցություններից ելնելով, բայց 75 թվականի խռովությունները հայերը համար 10 եղել 58 տիվը։ Իրենք չուզեցին այդ ներքին քաղաքական բաների մեջ մտնել, բահբանեցին չեզոք դիրքը, 58-ին չեզոք չէին, մտերեն լիբանյան խաղերի մեջ քաղաքական, իսկ 75 թվականին դա մեզ համար դաս էր, լրիվ, որ չմասնակցենք ներքին խռովությունների, մեր ունեցած զինյալ ռեսուրսը դնենք, մինակ ինքնապաշտպանության։ Հետաքրքիր բան ես ասում էլի, փաստորեն տես հիմա էլ չէ, խոշոր խաղացողները իրար հետ ինչ-որ բախվում են, կա տենց միտում, գոնե ինքնաթիռի խփելուց հետո, հա, ակնհայտ է, եթե միջև հետ թաքնված էր արևմուտք Ռուսաստան հակասությունը, փաստորեն մենք ավելի խելացի կլինենք բնականա, եթե մենք չխառնվենք այդ պրոցեսներին, չէ։ Ճիշտ է, մեր դե զինյալ չեզոքություն պաշտպանել պետքը։ Այո, այո, այն նեյտրալից է։ Այո, նրա համար մենք Լիբանանում, որ ասում ենք ինքնապաշտպանություն, բան, եղեր անհատներ մտեր են խաղի, ասենք հանքավոր ֆալանջիստների կողմից, բայսենցիների կողմից, բայց դրանք անհատները, դա քրիստոնյա արաբների մարունիտներն են, որ հիմնական նրանք սկսան պատերազմի, ոչ պրոս, բայտուն իրենցից սկսավ,
բայց այս ծիները մի հատ ավտոբուս ոչնչացրեցին Լիբանանում հիմնական արևմտամետ ուժնա, չէ՞, արևմուտք ձգտող, այո, հենց այդ էր, եւ մի մասը գայմա քրիստոնյաներից արևմուտքի գոմնագիստերն էին, հրյայի գոմն էին, էսենենեն, նրանք գազմագերբեցին այս ջարդ ու խոր արեցին բայց այս ծիներին, այնտեղից փրկվեց, կրոնական չէր սկիզբը, քաղաքական էր լերի, հետո մի քանի տարի հետո դարձրեցին քրիստոնյա, իսլամ, բան, այսպես խաղերի մեջ մտցրեցին, ոնց որ հիմա կատարվում է, բայց այն ժամանակ ավելի դարբեր էր գեցվածքը քաղաքական, աչագոմյան, ցախագոմյան, քրիստոնյա, իսլամ, այս էր խառնուտը, հիմա դարձրել են ոնց ասած լրիվ գրոնական գետնի վրա է դարձած ամեն խնդիրը։ Մենք ինքնապաշտպանությունը սկսանք 75 թվականին Զինյալ լինելով կաղապարագից ասալայի բանով, բայց ես նայց առաջ 73 թվականին շարժման մեջ էի, շարժումը գոչում է երդասարդ հայ, մեջն է ես, Ալեկը, մի քան ուրիշ ընկերներ, Ալեկ Ենիգոմշյանը, այո, այդ խմբի ամենա երդասարդն է մեջից, և ես այդ ամբողջ բաներին մասնակցել եմ, դրամահավաքների, բանի, թերթե բաժանում, ծախում, ինչ-որ բաներ անում էի, քաղաքականներ ինքը, բայց ոչ կուսակցական, երդասարդայը բոլոր հնչագին, դաշնագին առած փաստողները բոլոր գրում էին, մեզ չեն սիրում, դրա համար մեզ հալածում էին, ու բռնում էին, ձեզում էին կամ վրնդում էին այդ թաղամասից, և հանքանակություններ անել ժամանակ ես էի մասնակցում այդ հանքանակության, գնում էթերներ ձեզում էի, շատ անգամ քարգուցում էին ինձ, այդպես ես հասկացել եմ ինչ է կատարվում, 73 թվականին գիտեի բոլոր քաղաքական ուժերը, հայկական քաղաքական ուժերը ինչ են մտածում Զինյալ բայկարի շուրջ, այդ ժամանակներին բոլոր այդ հայկական ուժերը մենակ ճաշկերուտներ են կազմակերպում, համերգներ, բաներ, այսպես դրանցով են զբաղվում, ես իմ ներկիցս վայթում էի, քանի որ խնդիր ունինք, հայկական խնդիրը գա, և մենք չենք պատրաստում դրան, և գայծը եղավ այն, որ 75 թվականին փրկվեց պատերազմ ներքին, և Հայաստան ազատության գաղտնի բանակը ստեղծվեց այն հիմունքների վրա, որ ինքնապաշտպանությունը մեկ առաջի խնդիրն է, երկրորդը հարված հասցնել թշնամուց, որտեղ որ գտնվի, և այդ մենք մարզումների մասնակցել ենք պահեստինցիների հետ, կարպերդե օգտագործեցինք ամեն ֆակտորը, որ մենք կրնանք մեր շահին, ազգային շահին օգտակար լինել, ամեն ֆակտորը օգտագործել, ինձանից ելնելով ես նախքան ասալան 75 թվականի դեր մեջը չէի, գնացել եմ փանկավորական խումբի կեդրի բահբանները գսեն, կեդրի, այո, այդ Լիբանանի աչագոմյա քրիստոնյա խմբակցություն գա, կեդրի բահբաններ էր, որ ինձ ոչ մի բան չէր ասի, բայց ես գնացել եմ նրանց հետ, մարզվել եմ, մարզվել եմ ինքնուրույն, ինքնուրույն, որ ես ուզում էի իմանալ շատ բաներ, իսկ համայնքը, համայնքը ինքը ասենք Բուրչամուտից ելնելով, համայնքը 75 թվականին ուներ զենք զինամթերք, բայց բավարար չէր զենք զինամթերք ունենալը, դա բավարար չի ընդհանրապես, եթե դու այդ զենք զինամթերքին չես տիրապետում, այդ տիրապետելը հայկական համայնքը ոնց սկսեց տիրապետել, նա սկսեց արյունով փորձը ձեռք բերել, թե մարզվելով, ասեմ, ուրեմն 75 թվականին որ մենք գնացինք մարզումների, այդ մարզումները մեզի այնքան բաներ տվավ, գիտելիքներ, բայց դու քիչ էիք, չէ, մենք քիչ էինք, այո, բայց լինելով ասենք մինչև 76 տիվը, որ Բուրչամուտի թաղամասերից մեկում նաբա շրջանը, որ Բայսինյան, ցախագումյան խումբերն են այնտեղ, նրանք անգում եղավ այնտեղ, այդտեղի զենք զինամթերքը մեզ մնաց, բայց մեկ տարվա մեջ մենք արդեն փորձարություն ունեինք, կային լիբանահայեր, որ բարակի մեջ ծառայած էին, լիբանյան բարակի մեջ, կային սիրիահայեր, որ երկու քաղաքացիություն ունեին, որ ծառայել էին սիրիական բանակում, ասենք հրթիրային բաներից տեղյակ էին, ասենք մինամյոթից, ականանետերից, և ասենք զենիտային կայանքներից օգտվել,
ունենք այդ տեսակ։ Իսկ այդ սպաների կամ զինծառայություն անցած մեր հայրենակիցների քանակը բավարար էր բոլոր հայկական գյուղերը եւ թաղամասերը պահելու, երբ որ 78 թվականին մեծ արճակատումներ եղավ։ Մենք երբեք արճակատում չենք ունեցել մինչև այդ օրը 78 տիվը։ 78-ին պահանգավորները իրենց սկսել են ներքին մակրագործություն։ Ուզում են պահանգավորները բոլորը մի ուժ հավաքվեին, դարձնեն լիբանյան ուժեր, քրիստոնյական ուժեր, հիմա է գա այդ խմբակցությունը։ Այն ժամանակ կային գողքերից տարբեր խմբակներ, ասենք հարասել արսկս են, այդ կեդրի բահբանները, կետեպները գային, միս կոմից բաները գային, Ֆալանգիստների տարբեր ջուվեր էին սրանք եւ ուզում են խմբվել մի ուժ դառնային եւ սկսել էին հայերի աջնշել, որ դուք եկեք մտեք այս բանը։ Հայերը ասեցին, մենք ձեզ օգնենք, ձեզ ու կգմնանք, բայց իրենք ասեցին, դուք զենք զինամթեր կունեք, ուրեմն եթե պիտի չեք մասնակցելու մեզ հետ այդ ինքնապաշտպանության, զենքերը պիտի հանձնեք եւ մեզի 3 օր ժամանակ տվին, 3 օր ժամանակ, որ հանձնվենք։ Հայրը ասեցին, մենք չենք հանձնվի, եթե չեք հանձնվի, ուրեմն պիտի հարձակվենք, վերցնենք զորով ձեր զենքերը։ Եվ այդպես հայերը սկսան թիկավորվել, ամբողջ թաղամասերը որդևոր իրար միացնում էին, մնացած թաղամասի հայերը եկան, լեցվեցին Բուրջամուդի կողմը, պահանգավորները մի հատ ներխուժում արեցին, փորձ, կոտորվան, լավ կոտորվան, ետ քաշվան, բայց նենգություն արեցին իրենք, քաշվան սարերը 155 միլիմետրանոց հաուբիցայով սկսան հայկական թաղամասերը։ Եթե 150-ը նայես Բուրջամուդի մեծ թաղամասի վրա ընկնի, մի արգվ, որ ընկնում էր 5-7 արգը վերևը, մինչև ներքև էր ազնում, այստեղ Հայաստանի շենքը փլվում էր, զոհերա ունեցանք, վիրավորներ, բայց չի հանձնվանք։ Երևի ամենամեծ կորուստը այդ արտաբստրելներից աղել, չէ՞, Բուրջամուդը։ Զոհեր եղան, ասենք Արագած թաղամասի կողմերը, հայկական շրջանը, Մարաշի կողմերը, վիրավորներ շատ եղան, ես մասնակցում եմ այդ ամենին, եւ ով է գավ օգնության հայերին, ինչով պահանգավորները դադարեցրեցին հարձակումը։ Իհարկե Հայաստանը այն ժամանակ Սովետ Միություն, փոխեցին Ռուսաստանին, որ ես ինչա կատարվում հայերի դեմ, եւ Ռուսաստանը այն ժամանակ սիրիական ֆակտորը ուժեղ էր տարածքում, եւ Սիրիան ներկա էր այդտեղ, սիրիական ստորաբաժանումները ներկա էին Լիբանանում, խնդրեց Ռուսաստանը սիրական ստորաբաժանումներին, եւ Հաֆիզ Ասադը անձամբ ինքը հրաման տվավ պահանգավորներին, եթե դուք չեք դադարեցնի այս բաները հայերի հանդեպ, Սիրիայում ինչքան հայ զինյալներ կա, զենք բանը կրել գիտեն, ու արգելյա Բուրջամուդ հայերին օգնության։ Եվ արեց ինքը այդ ժամանակ, ինքը գվարդիական խումբ ուներ, չէ՞, Ասադը իր ազգային գվարդիան ուներ, մեծամասնությունը հայեր էին, եւ ասեց մոտ 200 հոգի մարդեր եկե սիրիական բանակի զինծառայող հայեր։ Այո, այն ժամանակ նույնիսկ մի քանի անգամ բան արեցին, հետո ֆալանջիստները հասկացան, թե Սիրիայի այդ հայկական ֆակտորը իրենք պետք է չի ավելի ծայրահեղության գնալ, եւ դադարեցին իհարկե զոհերից ամեն ինչից, եւ այդ ժանկերը մենք չենք հասել մինչեւ այսօրս։ Զենքը չհանձնելը կարա բերելի նման բանի, որ էլի զենք պահանջեն, բոլորը գիտեն Լիբանանում, իհարկե իշխանությունը, որ մի քիչ հզորացավ, մի քանի բաներ հանձնել են մերոնք, բայց մնացած բաները գաթիր։ Ես ինչքան գիտեմ, գրեթե բոլոր խոշոր տրամաչափ զենքերը, որ կար հայկական համայնքի ձեռը, բոլորը հանձնվել է, բայց ինքնաձիգները չի հանձնել։ Իսկ այդ ինքնաձիգներին տիրապետող մեր հայրենակիցները կան, չեմ ասի մասնակիտական ձևը, բայց բոլորի դունը զենք կա, բայց մարզվում են, պատրաստվում, մարզվում են, չէ՞, որ լարված, հոբի, ես ասեմ հոբի բանը, սիրողական մարզումներ են դրանք, աստուն աստված չանի, եթե դայիշա, իգիլա, ինչա իրանք կարանան ներխուժեն Բեյրութի կամ Լիբանանի տարածք, կստացվի էլի հայերի գլխին կկոտրվի այդ ամեն ինչը, ու մենք արյունով պիտի նորից սովորենք կռվել, հա, տենց է ստացվում։
Բայց այսօր դեռյամբ հայ համայնքը Լիբանանում ինքը փորձում է նորից չեզոք թիրք պաշտպանի, լինի կրոնական կետնի վրա և քաղաքական կետնի վրա։ Բայց մի հատ պից կա այնտեղ, որ ես դաշտցիները կգնան հայերի հանդեպ վատրությամբ ներկայանալ, որ հայերը այս օրվադությամբ խորհրդարանական բանի մեջը Հիզբուլլահի գոմնագիցներն են։ Դե Հիզբուլլահի հետ վաղուցված դաշինքը չէ հայկական համայնքը։ Նոր չէ դա։ Իմ կարծիքով ոչ միայն Սփյուռքում, հատկապես այդպես վտանգված Սփյուռքում, ոնց որ Լիբանանն է կամ Սիրիան է, այլ ցանկացած տեղ հայը պիտի մարտական պատրաստություն տեսնի։ Եթե հնարավոր է բանակում ծառայի այդ երկրի, եթե հնարավոր չի, ասենք, քո ասած խոբի վարիանտով, ես դա կարծում եմ ոչ թե նրա պատճառով, որ պատերազմի մասնակից եմ կամ սիրում եմ զինվորական գործը, բնավ, ես ավելի շուտ դրա կողմնակիցն եմ, որովհետև մեր վտանգները մեր ազգի շուրջ շատ մեծ են, ու ցանկացած հայ ուղղակի պարտավոր է տիրապետել մարտական հնարքներին։ Ինձ մի հետ հարցել է այդ ակրկրում, այդ պատերազմի հետ կապված, հայ հայ վրա որ կրակում էր, դա զուտ քաղաքական բան էր, թե ունեցվածքային, ինչ-որ հեղինակության հարցեր, բան։ Չէ, 58 թվականին այդ հայ հայի թեմը լերիվ այդ Լիբանյան ներքին քաղաքականության հետ կապված էր, իշխանամետ, ոչ չէ, 75 թվականի այդ քաղաքական պատերազմից հետո։ Եթե հայերը ընդեմ միասնապարի իրար վրա չեն կրակ։ Չէ, չէ, ես ճիշտ հակառակ այդտեղ 75 թվականին նման բախումները դու 58 թվականին ես խոսում։ Այո, 58 թվականին էր բախումները, դրա դաս եղավ, երբ որ Լիբանանը նորից պայթունավտանգ եղավ 75-ին, հայերը հնչակ դաշնակ բոլոր միացյալ շտաբ ունեին։ Չհետաքրքիր է ստացվում։ Շատ հետաքրքիր։ Պաստորեն, մենք պիտի կոտորման վտանգի առջև կանգնենք, որ միանանք, հա, որ թարգենք, ասենք, տարբեր տեսքի քաղաքական խաղեր, քաղաքական պայքար, բան, որ դա դադար է, ցնենք, ուրեմն պիտի լուրջ վտանգ լինի։ Չհետաքրքիր է։ Հետաքրքիր, նույնիս Արցախյան պատերազմը այդպես է, չէ՞։ Այո, այո։ 89 թվականին, 91-ին կար պայքար, 92-ին ինչ-որ… Իհարկե, ներքին այդ խռովությունները կար, կուսակցությունների հանդեպ մեկը միսին բան չի հարգել, բանը կար, բայց երբ որ թշնամին մեկ էր, գալիս էր հայերի դեմ, դե արդյունք միացած էին բոլորը, ասենք հնչակը դաշնակին չի սիրում, բայց կարողա նույն խրամադում հայտնվեին։ Դա նորմալ չի։ Հա, նորմալ է։ Որովհետև այն ով որ գալիս է քեզ ոչնչացնելու, ինքը իր համար մեկ է, դու ընդհանրապես հայ առաքելական եկեղեցուց ես, թե ասենք, չգիտեմ, Եհովայի վկա ես, դու դաշնակ ես, թե հանրապետական ես, իր համար ինչ տարբերություն, հայ ես, իր կարծիքով դու պիտի մեռնես, իսկ մեր կարծիքով մենք պիտի ապրենք, իսկ ապրելու լավագույն ձևը միավորվել և պայքարել, իսկ պայքարելու համար ես կարծում եմ պարապել ու պատրաստվել ապել։ Սրանից մի տարի առաջ, ուրեմն սկաուտներն էին եկել նաև Բեյրութից, Հայաստան, բյուրականում զբորեր եղավ, ոնց բավականին մեծաթիվ սկաուտներ էին եկել, մի քանի 100 հոգի, դա վատ բան չի, նաև կային Բեյրութից, քո կարծիքով իրանք ինչ-որ մարտական պատրաստություն անցած նաև երիտասարդներ են, թե զուտ այդ ծաղիկ մամուկ հավաքում են։ Բոլոր մարզական խումբերը, հնչակները, դաշնակները, բարեգործականը, ասենք, այդ սկաուտական խումբերը, իրանք չեզոք մարտական, ասեմ եսպես, իրենց հոգեբես պատրաստում են ինքնապաշտպանության, զենք չեն դիրաբետում, բայց ասեմ բանակումների կնում են, ինչպես գոյատևման, մենք անցել ենք այդ գոյատևման բաները, նույն ձևի այդպես բաներ են անում, անդարներում ասենք սնունդ հայտահայտելու ձևը, բանը, ինչպես գոյատև են ամարը, ծմերը, ծույնին, բանին, գիտեն, բայց զենքի համար չեմ ասի, գա բաներ, որ երեխեքը գիտեն, ասենք, մինչև Կալաշնիկովը գիտեն, ոնց քանդեն, ոնց ավակեն, այդքանը գիտեն, քանի բոլոր ակումբներում գիշերային բաղկություններ մինչև այսօր կատարվում է, բոլոր դեղերը,
անջարից բռնած մինչև Բուրճամուտ, որտեղ որ հայկական համայնք կա, զգում է թե ինքը կարող է վտանգի տակ հայտնվի, գիշերները ագումբները հնչակ դաշնակ կարևոր չէ, իրենք կրում են իրենց թաղանի կաբաշման տունը անում են, իհարկե բացահայտ այսպես ֆանտազիաներով չէ, բայց լուրջ զենքերը կարող է ձերքերն ինչ լինի, բայց անգիրները դրած են, գիշերները կանգնած հերթապահում են փողոցները։ Ինչ հետաքրքիր է, բայց հետաքրքիրը ինչի հետ է, հիմա դե գիտես քաղաքական որոշակի լարվածություն կա Հայաստանում, թուրքը անգամ կրակելով դիրքապահներին մեր մեկ-մեկ դեպքերա լինում, որ մերոնք զոհվում են, անգամ դա չի ստիպում, որ մենք միավորվենք, ունեց տպավորություն աստացվում, որ մեր բնազդը ինքնապաշտպանական Հայաստանում բնակվողների իսպար վերացած է, Բեյրութում պաստորեն այդ բնազդը կա, ստեղ իսպար բացակայում է, որովհետև ոչ մեկ չի ուզում պատրաստել, քանի որ այստեղ մի բան ասեմ, մի բանն է բաժանում Լիբանանում, ինչքան որ մենք լիբանահայ ենք, օդար ենք այնտեղ, դա մինակ մի բանը մեզ եթե այսօրվադությամբ Լիբանանում պահպանումը, այդ հայը պահպանումը կա, բայց սկսել է դայա պճանալ, դրանից մեծ վախ կա, քանի խառն ամուսնությունները շատացել են, երկրորդը երիտասարդությունը աչքը բոլորը դուրս է, Հայաստան չեն ուզում գալ, տեսել են Հայաստանի վիճակը ոնց է, շատեր թողնում են, հեռանում են, ուրիշ երկիներ են գնում, իսկ Հայաստանի բարակային, Հայաստանը երբ որ տեսնում են լայնածավալ հարձակումով, այն ժամանակ պիտի ներգայանան, Պաստորեն էլի ստացվում է, որ մենք արյունով պիտի փորձենք, դա բայց սովորենք, մարզվենք արյունով պատերազմի ընթացքում, դա մեծ ազգի, մեծ պետություն էր, ինձ համար մեծ ձերբերում էր 75 թվականին, մի քիչ առաջ չշարունակեցի այդ մասը, 75 թվականին ես զգացի, որ մինակ զենքով գա մեր հայ խնդրի լուսման համար, 75 թվականը այսօրվա պես չէր, իհարկե այն ժամանակ պետք էր աղմուկ բարձրացվի և ամեն աշխարհին ցտեն, թե հայը խնդիր ունի, բերեքի խնդիրը այսպես լուծվի, կամ չերը մեկ կրում եք զենքով, և ես այդ ինչ որ սովորեցի դարբեր խմպակցությունների հետ, այդ գաղտնի բանակի անդամիղա, մինչև այդ փայլուն դարիները ես անցել եմ դարբեր բաներով, մարդերի եմ մասնակցել, Լիբանյան ներքին խորհրդիների մարդերի մասնակցել եմ, դեղը դեանքները չեմ անունը նշելու, բայց շատ ճակատ ճակատի գրվել եմ ես, ունո երբեք էի գրագելու բանով, ես էի առաջին կիծի վրա թաղային գրում, ասում եմ, Բադուհանից Բադուհան երբեք էի գրագելով, այդպես առաջ գնացել եմ, բայց խնդիրը է դա, Լիբանյան ներքին խորհրդությունները ինձ փորձարարություն ձերբերեց, եթե 75 թվականին մինչև 81 իմ ձերբակալման ժամանակ ես այդ ամբողջ այդ թեժ մարտերը անցել եմ, և նույնի ճամբարներ եմ դեր, ճամբարներ արդեն ընդեղ մասնակիտական բաներ են, դպրոց է, իսկական դպրոց է դա։ Ես մի օրինակ եմ ուզում բերեմ, այսինքն նույնիսկ երկու, ուրեմն չեմ հիշում որ թվականին էր, Պաղեստինի փախստականներին հորդանանում շատ լուրջ ջարդեցին, 67 թիվին, հա, շատ լուրջ զահեր տվեցին պաղեստինցիները հորդանանական ասենք բանակի կողմից, և դրանից հետո անցնում է մի քանի տարի, որոշ կազմակերպություններ, մեկը ՕՊ-ը, Յասիր Արաֆատի, պարտադիր սկսում են տնից զորով երիտասարդներին հավաքել տանել մարզումների, նույնիսկ այն մարդուն, ով ասենք ինչ-որ կառույցներում ՕՊ-ի ընդգրկված է, ոչ մարտական, 67 թիվին որ կոտորեց Հոսեն Թակավորը Պաղեստինցին, նրանք եղած փասապուսով փախան եկան Սիրիա, Սիրիայից հետո Լիբանան, ու այդ Լիբանանում ճամբարները հիմնեցին, որից ամենախոշորը Սաբրան Շատիլան, չէ՞, Տալեզատարներ, Տալեզատա, Սաբրա Շատիլա, և գա միս ճամբարները հետո հիմնվեցին, նրանք սկիզբը քաղաքականներ էին եկել, ոնց քաղաքականներ իրենք, բայց հետո որ Իսրայելը զգում էր, թե նրանք նորից զինվում են և սահմանի մոտի գանում են, նրա համար չհանդուրժեց, և պահանջավորներին զինեց, այո, 75 թվականին այն ռմենիքսեն, բայց ինցիների
դոնագադարության օր էր, գնացել են դրանք իրենց ճամբարների մեկին, դոնագադարություն են անում, քեֆ են անում, քեֆը վերադարձի ժամանակ մի հատ ավտոբուս այդ այն ռմենի քրիստոնական թաղամասը անցնելուց լրիվ ես սպանին։ Այդ դեպքում փրկվեց պատերազմը։ Հա, բայց ես ինչ էի ուզում ասել, օրինակ ՕՊ-ը, այդ Արաֆատի կազմակերպությունը զորով երեխեքին մայրական յուբկաների տակից հանում, զորով ստիպում են, որ իրանք մարտական պատրաստություն անցնեն։ Նմանատիպ բան, ուրեմն Շրի Լանկայում ա եղել, երբ որ ազատագրության վագրերը Տամիլ Իլամա էլի զորով ապստամբությունից դեռ առաջ սինգալների դեմ իրանք ապստամբվեցին, իրանք զորով երիտասարդներին մարտական պատրաստություն էին սովորացնում, չնայած զորով իրանք չէին ստիպում, որ իրանք մտնեն ջոկատները, բայց ստիպում էին, որ պատրաստվեին։ Հիմա, քանի որ մենք ունենք պետություն ու զորով այդ ֆունկցիաները այդի պետություն չունեցող կառույցների, ասենք ազգերի գործնա, հիմա ունենք պետություն, երևի պետությունն էլ, հա, ինչ որտեղ զորով, նկատի ունեմ, ավարտական դիպլոմ չտա, մինչև այս մարդը մարտական պատրաստության քնություն չհանձնի կամ նմանատիպ բան, օրինակ անգամ Ռուսաստանը հիմա ԳՏՕ-ն է վերակենդանացնում, գատով կտրուդու իաբարոնի, դա մի հատ կիսամարտական, կիսասպորտային մի հատ քնությունների ցուցակա, որ մարդը դեռ կամավոր, բայց համարյա կիսա կամավոր, կիսա պարտադիր, պիտի հանձնի Ռուսաստանում։ Ուրեմն Ռուսաստանը չլինելով այտենց վտանգված ոնց որ Հայաստանի Հանրապետությունը, ինքը նման քայլերի հետ ումա չարժե, որ մենք էլ նմանատիպ մի բան անենք, անգամ անգլերեն դասընթացների ժամանակ մարդուն դիպլոմ չտանք։ Այդ փորձ ունենք, իհարկե ունենք, այդ փորձը նաև ոչ միայն մերը, ուրիշինը երևի իմաստ ունի վերցնելու, չէ՞։ Ինչի՞ չէ։ Որ զենքը ունենալը դեռ քիչ է, պիտի նաև կարանաս տիրապետես։ Դա մինակ տղամարդկան չէ, աղջիկերի համար է։ Պարտադիր։ Ես դեմ եմ աղջիկերին կռվի դաշտ գնալը, բայց երբ որ մեզ բոլորիս այնտեղ կոտորեն, Աստված չանի, կինը պետք է կարողանա պաշտպանել։ Մեր ցիգունքը պետք է լինի։ Ժամանակը շատ ցուղ է, հերթական անգամ լիմիտը սպառել է։ Մարդիրոս ջան, շատ ուրախ եի, որ դու հոսալու շատ բան ունի, շնորհակալություն եմ, ջան։ Ուսանք էլի կհանդիպենք։ Շնորհակալություն։ Տեսություն։ Մերսի։